Բարև ձեզ, եթերում update լրատվականն է, թարմացնենք օրվա լրահոսը։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի հրավերով պաշտոնական այցով Հայաստան է ժամանել Իրանի պաշտպանության և զինված ուժերի աջակցման նախարար բրիգադի գեներալ Ազիզ Նասիրզադեի գլխավորած պատվիրակությունը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հյուրընկալել է Կիպրոսի ներկայացուցիչների պալատի նախագահ Անիտա Դիմիտրիուի գլխավորած պատվիրակությանը։ Մի շարք հարցերի թվում կողմերը քննարկել են տարածաշրջանային և միջազգային օրակարգի թեմաներ, անդրադառնալով ընդհանուր հետաքրքրություն ներկայացնող զարգացումներին և գործակցության հնարավորություններին։ Մտքեր են փոխանակվել Հայաստան-Ադրբեջան խաղաղության գործընթացին առաջվող զարգացումների վերաբերյալ, ընդգծվել է խաղաղության հաստատման և կայունության պահպանման կարևորությունը Հարավային Կովկասում։ Անիտա Դիմիտրիուն շնորհակալություն է հայտնել ընդունելության և ջերմ վերաբերմունքի համար, վերահաստատելով Կիպրոսի աջակցությունը Հայաստանի ինքնիշխանությանը, տարածքային ամբողջականությանը և ժողովրդավարական բարեփոխումներին։ Կաշառք ստանալու մեղադրանքով ձերբակալվել է քաղաքապետարանի 2 պաշտոնատար անձ, ապացուցողական և այլ վարույթին գործողություններն իրականացվում են հակակոռուպցիոն կոմիտեում քննվող քրեական վարույթի շրջանակում։ Այլ մանրամասներ դեռևս չեն հայտնում նախաքննության շահերից ելնելով։ Լրագրողների հետ զրույցում փոխքաղաքապետ Լևոն Հովհաննիսյանն ասել է, որ 2018 թվականից ի վեր ոչ մի բան չի կոծկվում, ոչ մի բան չի թաքցվում։ Կան մարդիկ, որոնք դեռ չեն հավատում, որ կաշառք չի կարելի վերցնել, ասել է նա։ Քաղաքապետարանում համակարգային կոռուպցիա չկա 2018 թվականից հետո։ Դե հիմա եթե կբացահայտվի ներողություն, եթե կբացահայտվի, որ օրինակ ես չգիտեմ ում են այսօր ձերբակալել, ինչ պաշտոնի է, որ այդ մարդը հիմա ես չգիտեմ ինչ պաշտոնի են այդ մարդիկ։ Օրինակ չգիտեմ, առաջատար մասնագետ են, գլխավոր մասնագետ են եւ այլն, հա, ես կարծում եմ հարգելիս, ես հիմա ավականուն հիստով եմ զբաղված եւ ելի եմ ասում, ամեն մեկը պետք է զբաղվի իր գործով։ Ես կարծում եմ, որ դուք պետք է հետաքրքրվեք նախ եւ առաջ որպես լրագրող, ու կհետաքրքրվեք հավանաբար այդ հոդվածը կգրեք, էլի։ Ես չեմ հետաքրքրվել, որովհետեւ իմ համակարգման ոլորտը չի եւ ես հիմա զբաղված եմ իմ համակարգման ոլորտներով եւ ավականուն հիստ եմ։ Հետաքրքիր է իհարկե հետաքրքիր է, բայց երբ որ դուք մոտեցաք, ասեցիք, որ տեղյակ եք, ասեցի ոչ, բայց դուք միևնույն ուզեցիք շարունակեք, չէ՞ հարցազրույցը, ես էլ հիմա շարունակում եմ։ Քաղաքապետարանը նոր սահմանափակումներ է մտցրել լրագրողների աշխատանքում։ Ավականու նիստերի, դահլիճի և լրագրողների համար նախատեսված վայրում տեղադրվել են ապակիներ։ Պատճառն ըստ փոխքաղաքապետի այն չէ, որ սահմանափակում են լրատվամիջոցների աշխատանքը, այլ հանրությանը ցանկանում են զերծ պահել ոչ բովանդակային քննարկումներից, որոնք ցանկացած պահի քաղաքապետի որոշմամբ կարող են դադարեցվել։ Այս մասին քաղաքապետարանում լրագրողների հետ զրույցում ասել է Երևանի փոխքաղաքապետ Սուրեն Գրիգորյանը, օրինակ բերելով նախորդ ավականու նիստի ժամանակ տեղի ունեցած միջադեպը։ Գրիգորյանը խոսելով ընդդիմադիր падգամավոր Զարուհի Պոստանջյանի վարքագծից նրան անվանել է անդաստիարակ։ Ես օրինակ նկատել եմ, որ երբ որ անցած անգամ ավականու անդամների միջև հրմշտոց սկսվեց, եթե չեմ սխալվում, ավականու անդամներից մեկն էր, որ այդ հատվածով անցում կատարեց դեպի ոնց որ ոչ թե դռնով, այլ այդ հատվածով անցում կատարեց։ Դա մեկ, երկրորդը եթերը լուսաբան չի եղել, այս բան Արփեջան, կարող է սխալ եմ հիշում, շատ բարի։ Շատ բարի, դա հարցազրույց ընդեղ, դե չգիտեմ, ես տենց բան եմ հիշում, կարող է սխալ եմ հիշում, կարող է ավականու անդամ չէր։ Հա, հիմա հաջորդը ժողովուրդ ջան, հիմա տեսեք, նիստը տեսած ձայնագրվում է եւ քաղաքապետը ինչ որ պահի կարող է որոշում կայացնել, որ նիստը պետք է այլևս չտեսած ձայնագրվի, չպետք է հեռարձակվի, որովհետեւ հեռարձակման իմաստը եկեք բովանդակային նայենք, ես հասկանում եմ, որ կարող է ձեր նյութերի դիտելիության առումով դա հետաքրքիր է, կարող է որոշ քաղաքացիների հետաքրքիր է, թե ոնց են մարդիկ իրար հետ վիճվում, բայց այս նիստերի հեռարձակման իմաստը այն է, որ քաղաքացիները իրազեկված լինեն նրա մասին, թե ինչ է քննարկվում ավականում, ինչ որոշումներ են կայացվում, ինչ տեսակետներ կան բովանդակային։ Այս նիստերը չեն հեռարձակվում նրա համար, որ մեր ժողովուրդը տեսնի, թե ոնց են տարբեր ավականները, ըստ իս մի վարքան Ժորժ ջան, չընդհատելու պայմանը, էլի։ Ինչպես են որոշ ավականիներ, իմ կարծիքով ավականու համար ոչ վայել վարքագիծ դրսևորում։ Հետևաբար, երբ որ եթերը դադարեցվում է, եթերը պետք է դադարեցվի ոչ թե
մի հատ լինի քաղաքապետարանի եթեր եւ եւս 12 ձեր եթեր, օրինակ պայմանական թիվ եմ ասում, եւ մեկը դադարեցվի, մյուս 12-ը չդադարեցվել, դադարեցվի բոլորը։ Իսկ ավականին քննարկում էր սանմաքրման վճարների մասով կուտակված պարտքերի համար տույժերի հարցը։ Տիգրան Ավինյանն ասել է, որ մինչ այս պահը կուտակված պարտքերի համար որևէ տույժ տուգանք չի գործի։ Հունվարից փոխվել է աղբահանության վճարի կարգը, այն հաշվարկվում է բնակարանի քառակուսի մետրով, ոչ թե գրանցված անձերի քանակով։ Սակայն մինչև վերջերս բնակչությանը հասանելի չէին այդ վճարները եւ մարդիկ հնարավորություն չունեին վճարել։ Թեմայի շուրջ ելույթները թեժ են եղել, բայց ոչ բոլորն են առնչվել հարցին։ Ավականու անդամները միմյանց են մեղադրել, սկսվել է լեզվակռիվ։ Նախ եւ առաջ Երևանի քաղաքապետարանը, երբ որ ընդունում էր սանմաքրման նոր վճարների նոր ձևաչափը, նաեւ հենց այդ ժամանակ մենք տեղեկացրել էինք, որ անպայմանորեն քննարկելու ենք արտոնությունների հատվածը եւ երկար քննարկումներից հետո նաեւ արտոնությունները ընդունեցինք։ Այսինքն մենք այն ժամանակ ենք դեռևս դա հայտարարել, որ արտոնություններ նույնպես լինելու են, որպեսզի, այսպես ասած, էքստրեմումներ չունենանք։ Եվ ինչ վերաբերում է արդեն համակարգերի թե որտեղ է ներդրված, պարոն Հովհաննիսյանին պետք է խնդրեմ տեղեկացնի արդեն ինչ ձևերով կարող են վճարումները կատարել, բայց որ ամենակարևորն է այսօր այս որոշմամբ, սիրելի երևանցիներ, մենք արձանագրում ենք, որ մինչ այս պահը կուտակված որևէ տույժ տուգանք չի գործում, ամբողջը հաշվանցվելու է ձեր փաստացի սանմաքրման վճարին։ Հիմա որ հայտարարում եք Երևան ԵՄ-ով կարող ենք վճարել ու համակարգը չի աշխատում։ Չէ, պետք չի օգնել, որտեվ իմ տվյալները չի բերում, պարոն Հովհաննիսյան։ Պարոն Հովհաննիսյան, ոչ թե չի ստացվում, այլ չի բերում, չի աշխատում։ Որ 10 դրամ պակասվում է, 10 դրամի փոխարեն մանկապարտեզները չսարքվելու գումարը ուր է գնում օրինակի համար։ Եթե իրանք պակասացնում են կամ արտոնություն են տալիս, ոնց որ օրինակ այսօր չզեկուցող հարցերի շրջանակում նույն տրամաբանությամբ էլ էս հարցն էր, որ երբ որ 400 միլիոն դրամից ավել շինարարության երկարաձգման համար գումարը կրճատում են, ինչքան են ակնկալում, որ պակաս գումար է գալու, ու դրա փոխարեն ինչքան մանկապարտեզներ է, որ օրինակի համար չի կառուցվում կամ թերակատարվում է։ Այն գումարները, որը որ չի ավակագրվում, դրա արդյունքում օրինակ մանկապարտեզները չեն ավարտին հասցնում, որ գումարները դուք չեք կարողանում հաշվարկել որքան է լինում, չեք կարողանում որքան է հաշվարկել լինում, դրա արդյունքում օրինակի համար այդ մանկապարտեզները մեր երեխաները չեն հաճախում։ Դրա մասին խոսում են ձեր գործընկերները, եւ եթե Վահագն Ալեքսյանը նայելով չտեսնի, որ ես այդ ամեն ինչին անդրադարձել եմ, ներողություն չխնդրի, դրանից հետո արդեն ես լրիվ իրավունք ունեմ իրան որակավորում տալու։ Իսկ որակավորումը կարա լինի մտածված սուտ խոսալ, կարա լինի շարլատանություն, կարա լինի դասական քպեական, բայց այս ձեն չեմ անի կսպասեմ միջև այդ մարդը պատասխան տա, այդ ամբողջի վերաբերյալ։ Եթե 50 անգամ, 100 անգամ Տիգրան Ավինյան ասում են, որ ցանկացած հարց, որի տակ կա ուղիղ ֆինանս, մի հատ հաշվետվության մեջ ներկայացրեք։ Այս հարցի վերաբերյալ քանի անգամ հարց են տվել զեկուցողին։ Ասում են ժողովուրդ, որ դուք մի հատ փոփոխություն եք անում սկզբից։ Գումարն ավելանում պակասում է։ Դրա պատասխան տվողն ով է։ Բյուջետային պլանավորման դասընթացները ասել եմ, գամ, կարդամ բոլորի համար, չեմ նեղվում։ Պարոն Սուքյասյան, այդ որ տենց ձեր ՖԲ հարթակում գրառումներ եք կատարում, անդրադառնում եք հարգելի Մանուկ Սուքյասյան, որ անդրադառնում եք մանկապարտեզներին, մեր մանուկները գնում են ու ասում եք հերթեր են գոյանում, մեր մանուկները առանց հերթ գնում են հիմա մանկապարտեզ, հա, այսինքն ոչ, այ հենց այդ որ ասեցիք ձերը, պարոն Իսկանդարյան, այդ որ ասեցիք ձերը 10-20 տարի առաջ հենց ձեր երեխաները դուք տարբերություն եք դնում ձեր եւ մեր երեխաների մեջ։ Այո, դուք լավ գիտեք ես ինչ նկատի ունեմ, ես չեմ ասում հենց ձեր փոքրիկի մասին է խոսքը, հենց այդ տարանջատման շնորհի պատճառով, որ մեր երեխան է թող ինքը առաջ գա, այսօր ոչ մեկ չի կարող կանգնել ասել, որ իր երեխան արտահերթ այս ինչ մանկապարտեզի տնօրենի զանգի շնորհիվ կամ այս ինչ վարչության պետի զանգի շնորհիվ գնացել է ու իր հերթը հասել է ինքը գնում է մանկապարտեզ։ Այդ ձեր 40-50 լայք հավաքող գրառումները տենց մենախոսության մանալոգով եք զբաղված ՖԲ հարթակներում, կարծում
ասում եք թե տենց ինչ-որ հարցեր եք բարձրացնում, այդ հարցերի մասին պետք է 20 տարի առաջ բարձրաձայնեիք, 10 տարի առաջ բարձրաձայնեիք, պարոն Սուլքասյան ջան։ Երևանի ավականու հանրապետություն խմբակցության անդամ Անի Խաչատրյանը դեմ է եղել, որ նոր վարչական շրջանի ղեկավարը հրաժարական է ներկայացրել Թաղապետարանում տեղի ունեցած հայտնի միջադեպից հետո։ Այս մասին այսօր քաղաքապետարանում տեղի ունեցած ճեպազրույցի ընթացքում ասել է ինքը Խաչատրյանը, հավելելով, որ Արթուր Չախոյանը օտարերկրյա գործակալ է եւ սադրել է թաղապետին։ Թե ով է լինելու նոր Նորքի թաղապետը, Խաչատրյանն ասել է, որ դեռ քննարկման չեն իրականացրել, բայց ըստ կոալիցիոն համաձայնագրի վարչական շրջանի ղեկավարն իրենց կուսակցությունից է լինելու։ Ես հուսով եմ, որ Հայաստանի Հանրապետության պատկան մարմինները կնայեն Արթուր Չախոյանի գործունեությանը որպես օտարերկրի քաղաքացի եւ ես լիահույս եմ, որ այն մարմինները, որոնք դրանով զբաղվում են, կսկսեն զբաղվել Արթուր Չախոյանի Հայաստանից դեպորտով։ Իմ անձամբ, իմ համար ես չէի ուզում, ես դեմ եմ եղել, որպեսզի պարոն Տեր-Մարգարյանը հրաժարական տա։ Ավականու Մայր Հայաստան խմբակցության անդամ Գևորգ Ստեփանյանն անդրադարձել է կնոջ մեքենան հրկիզելու դեպքին։ Նա նշել է, թե տեղի ունեցած ոտնձգությունը չի ստացել գնահատական։ Ստեփանյանն ասել է, որ կա մեկ ձերբակալված անձ, որը կապ չունի իր հետ։ Սա իշխանության ուսերին է, ինքը թշնամիներ չունի։ Փայլակ ջան, այդ ընտանիքին պատկանող մեքենային, որ կինս է վարում, որ տեղափոխում է 3 անչափահաս երեխաներ, դպրոց, մանկապարտեզ եւ հաստատություններ, անցել է արդեն 15 օր, ըստ ներքին գործերի նախարարության եւ լրատվական միջոցների ձերբակալվել էին հայր եւ տղա, Թայրով համայնքի բնակիչներ, հետո տեղեկություն է տարածվել, որ հայր ծնողին թողել են, իսկ տղային տարել են կալանքի, այսպես ասած, 22 տարեկան երեխա, ես իմ կյանքում երբևիցե շփում չեմ ունեցել, չեմ ճանաչում ով է եւ ինչ որ մոտոցիկլետով հայր ու տղա, ինչպես լրատվականներում գնում էր, ինչ-որ տեղեկություններ կա, ըստ օդում կախված լուրերի, երկուսով են եղել եւ այդ մոտոցիկլետը գտել են իրենց բակում։ Հիմա ոչ ես ճանաչում եմ այդ մարդկանց, ոչ գիտեմ ովքեր են, ոչ էլ առնչություն եմ ունենում, դրդապատճառը միանշանակ սա քաղաքական է, քաղաքական հայացքների դեմ է, ոչ մի ուրիշ էս իրենց ասած կոռուպցիոներներ, լափածներ, պաշտոնյաներ, դղյակներ ունեցողներ, այս ամենից իրենց ֆեյք բաները մեզ չկպավ, հիմա անցան ահաբեկչության, սա միայն մեքենա այրել չի, սա իմ տան դեմ ահաբեկչություն է, որը որ տանից 1 մետր հեռավորության վրա էր ու մեր հրշեջները ասում են, եթե չհասցնեք այդ 5 րոպեվա ընթացքում մարել այդ կրակը հարևանների օգնությամբ, այդ մեքենան էլեկտրական մեքենան ու դառնալի կորուստներ ունենալու մեր եւ հարևանների տները այրվելու են ու շատ վատ էր լինելու։ Այժմ խորհրդարան, որտեղ պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի նիստում պետք է քննարկվեր ԿՊԱ-ական падգամավոր Հայկ Սարգսյանի օրենսդրական նախաձեռնությունները բանակում այսպես կոչված այլընտրանքային ծառայության մասին։ Քննարկումը հետաձգվել է հեղինակի առաջարկով։ Հայկ Սարգսյանը տեղեկացրել է, որ իր առաջարկները նախ կառավարության առաջիկա նիստում կքննարկվեն, հետո կներկայացվեն խորհրդարանի դատին։ Նախաձեռնությունը խայտառակություն է որակում Հայաստան խմբակցության падգամավոր Գեղամ Մանուկյանը, անդրադառնալով նախագծին, որի համաձայն 18 տարին լրացած քաղաքացիները կարող են վճարել 15 միլիոն դրամ եւ ծառայել 6 ամիս, կամ վճարել 20 միլիոն դրամ եւ ծառայել 1 ամիս։ Մանուկյանը նշել է, որ նախագիծը խիստ անարդարություն է հաստատելու եւ որևէ արդարացում չի հիմնավորվում։ Սրա դեմ ամեն ինչ պետք է անենք, որովհետև խայտառակությունը, Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը բոլոր քաղաքացիներին հավասար է համարում հայրենիքի առաջ իրենց պարտականությունները կատարելու։ Հիմա այս նախագծով պարզվում է, որ 20 միլիոն դրամ ունեցողը 1 ամսով է կարողանում պարտականությունը կատարել, մյուս քաղաքացիները 24 ամիս պետք է ծառայությունը իրականացնեն։ Ինչ անդրադարձ կունենա բանակը բանվորագյուղացիական բան է։ Նայեք, իրականում խիստ անարդարություն է, որ հաստատվելու է։ Իրականում սահմանադրությունն է, որ սահմանադրության հստակ կետերն են ոտնահարվելու։ Եվ այս առումով այն բոլոր հիմնավորումները, որ կան, որևէ արդարացում չկա։ Հիմնավորում թե մեկ այլ հարուստների երեխաները չեն ծառայում, ուրեմն ընդունում են, որ փողով բանակից ազատում են, բայց 7 տարի ինչ էին անում։ Սա ուղղակի խայտառակություն է։ Դարձնում են
աղքատների զինված ուժեր։ Իմպիչմենթի գործընթացի մասին են լրագրողները խորհրդարանում հարցեր ուղղել Հովիկ Աղազարյանին։ Պատգամավորը ներկայացրել է process-ը, վստահեցրել, որ գործընթացը չեն դադարեցնելու, դարձյալ շեշտել է, որ չեն գործակցի Ռոբերտ Քոչարյան կամ Սերժ Սարգսյան առանցքում գտնվող որևէ մեկի հետ։ Աղազարյանը խոսել է նաև իր թեկնածության մասին, ասել, որ ամենամեծ շանսը հենց ինքն ունի, բայց ինքը իր խոսքով այդ տղան չէ։ Ունեն նաև պլան B, որը դեռ չի բացահայտում։ Ինչ վերաբերում է Էդմոն Մարուքյանի վերաբերյալ դիտարկմանը, թե աշխատել է Նիկոլ Փաշինյանի մոտ, Աղազարյանն ասել է, որ Մարուքյանը երբեք Նիկոլ Փաշինյանի մոտ չի աշխատել, աշխատել է Հայաստանի Հանրապետության վարչապետի հետ։ Աղազարյանն անդրադարձել է նաև նախորդին Ռոբերտ Քոչարյանի հեգնական հայտարարություններին Մարուքյանի մասին, ասել, որ միշտ բարձր կարծիք է ունեցել Քոչարյանի անձի վերաբերյալ, բայց Քոչարյանը գնաց սխալ ճանապարհով։ Ինքը գնաց սխալ ճանապարհով եւ եթե այսօր ասում է լավ եմ արել 100 միլիոն թալանել եմ։ Նիկոլը թալանել է, դա չի ասել, բաղասել ո՞նց արնում, ասում է չի ասել։ Իր ասածը դա է նշանակում։ Լավ եմ արել 100 միլիոն թալանել եմ, որոշները քան այսքան թալանել։ Լավ ենք արել, Արցախը տվել ենք, բայց դուք ինչ եք բանը տվել, ղարսը տվել։ Այդ նարատիվներից պիտի դուրս գան, թալաներից պիտի պատասխան տաս, ով թալանով պիտի պատասխան տա։ Տեխնացուի մասով բնականաբար հեգնել է, պարզ հեգնել է, պարոն Մարուքյանի տեխնացիոնը ինքը հեգնել է, բայց հիմա իրանց դեմքնել պատրվում է, իրանց դեմքնել պատրվում է։ Մենք ունենք մի հատ իրավիճակ, պարոն Մարուքյանը իր բանը երեկվա լայվում շատ գեղեցիկ միտք արտահայտեց, որ քաղաքական մոնոպոլի արտահայտություն։ Ես մի քիչ ուրիշ ձևի էի ներկայացնում, մենք ունենք մի հատ իրավիճակ, իշխանության կայունության իրավիճակ։ Մի սյունի վրա ձողա դրված մի ծայրում իշխանություններն քաղաքացիական պայմանագիրը մի ծայրում Անդիմությունը Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան եւ իրար հավասարակը շռում են, իրար պահում են։ Այս սյունը պետք է տակից հանել, այդ հավասարակը խախտել, քաղաքական դաշտում գեներացնել որոշ էներգիա եւ Հանող Էդմոն Մարուքյանն է։ Աջան։ Սյունը հանող Էդմոն Մարուքյանն է։ Կարևոր չի թող գահանի, կարևորը որ հանվի։ Մարդու իրավունքների պաշտպանը Հայաստանում ՄԱԿ-ի մշտական համակարգող Ֆրանսուազ Ժակոբի հետ այցելել է Սյունիքի մարզ։ Այցելել են մարզային ստորաբաժանում, ապա Կապանում հանդիպում է կայացել Սյունիքի մարզպետի հետ։ Ռոբերտ Ղուկասյանը ներկայացրել է մարզում մարդու իրավունքների ոլորտում առկա խնդիրները, ինչպես նաև սոցիալ-տնտեսական հիմնահարցերը։ Քննարկվել են մարզի սահմանամերձ բնակավայրերի Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված հաշմանդամություն ունեցող անձանց, կանանց իրավունքների, մարդու իրավունքների պաշտպանության ոլորտում միջազգային դերակատարների հետ գործակցությանը վերաբերելի հարցեր։ Այցելել են նաև ՄԱԿ-ի Պարենի համաշխարհային ծրագրերի Կապանի գրասենյակ։ Պաշտպանին ներկայացվել են կառույցի գործունեության նպատակն ու աշխատանքի ուղղությունները։ Այնուհետև պաշտպանն ու Հայաստանում ՄԱԿ-ի մշտական համակարգողն այցեր են իրականացրել սահմանամերձ, Շիկահող, Սրաշեն եւ Ծավ բնակավայրեր։ Կայացել են հանդիպումներ համայնքների ղեկավարների եւ բնակիչների հետ։ ԱՄՆ նախագահը կրկին խոսել է ներգաղթյալների հոսքը դեպի ԱՄՆ սահմանափակելու մասին։ Արդեն իսկ խստացված պայմաններն էլ ավելի են խստացվելու։ Միգրացիոն ճգնաժամին ԱՄՆ Մեքսիկա սահմանից հետևել է Ռաֆայել Մնացականյանը։ Միացյալ Նահանգներ Մեքսիկա սահմանը տասնամյակներ շարունակ հանդիսանում է եզրագիծ։ Այստեղ հանդիպում է խաղաղությունն ու առճակատումը, աղքատությունն ու բարեկեցությունը։ Այստեղ են հատվում նաև միլիոնավոր ճակատագրեր, որոնց միահյուսել է լավ կյանքի ձգտումը։ Ես գտնվում եմ Մեքսիկայի եւ Միացյալ Նահանգների սահմանագծին։ Իմ թիկունքի հետևում ահա այնտեղ արդեն երազանքների երկիրն է, Միացյալ Նահանգները, եւ հենց այս ճանապարհը, այս անապատն են փորձում ամեն տարի հաղթահարել հազարավոր մարդիկ, ովքեր երազում են հայտնվել Միացյալ Նահանգներում լավագույն կյանք կառուցելու հեռանկարով։ Ցավոք այս վերջին իմիգրացիոն փոփոխությունները, որ վարչակազմն է Դոնալդ Թրամփի իրականացնում, այդ մարդկանց երազանքները այդպես էլ չի իրականացնելու։ Նախագահ Դոնալդ Թրամփը, ինչպես եւ խոստացել էր, արդեն տուն է ուղարկում ապօրինի ներգաղթյալների։ Հազարավոր միգրանտներ ռազմական օդանավերով արտաքսվում են, մոտ 1000-ը արդեն ձերբակալված են։ Ինչպես եւ հայտնում էին նախընտրական շրջանում, պատմության ամենամեծ արտաքսումը սկսված է։ Make America great again. ԱՄՆ նախագահը մինչև ընտրվելն էլ բազմիցս խոսել էր, որ ապօրինի ներգաղթյալները անվտանգային խնդիրներ են ստեղծում։ Նրանք նախագահի մեկնաբանությամբ
հանցագործներ են։ Միգրացիոն ճգնաժամը դարձել էր նախընտրական պայքարի առանցքային թեմաներից մեկը, եւ Թրամփը ընտրվելուց հետո առաջին հրամանագրերը հենց այդ ուղղությամբ էր ստորագրել։ Եվս մեկն էլ Միացյալ Նահանգներում ծնված երեխաների քաղաքացի դառնալու իրավունքը չեղարկելու մասին էր։ Իհարկե, դա մեղմ ասած հեշտ գործընթաց չէ վերջնական կետին հասնելու համար։ Դրա համար պետք է փոխել Միացյալ Նահանգների սրբության սրբոցը, սահմանադրությունը, իսկ սահմանադրությունը փոխելու համար անհրաժեշտ է ներկայացուցիչների պալատի եւ սենատի անդամների 2/3 աջակցությունը, պլյուս նահանգների 3/4 հավանությունը։ Մինչդեռ Թրամփի որոշման դեմ արդեն դատական հայցեր են ներկայացրել 2 տասնյակից ավելի նահանգներ, ինչպես նաև Սան Ֆրանցիսկոն եւ Վաշինգտոնը, որտեղ իշխում են դեմոկրատները, եւ որոնք անվանվում են ներգաղթյալների համար ապաստան հանդիսացող հարմար բնակավայրեր։ Մենք հայերս այս խնդրից եւս անմաս չենք կարող մնալ։ Ցավոք արտաքսվելու վտանգի տակ են հարյուրավոր մեր հայրենակիցներ։ Հայաստանի Հանրապետությունը ունի տվյալներ Միացյալ Նահանգներից արտաքսման ենթակա ավելի քան 2000 քաղաքացու վերաբերյալ։ Այս մասին հայտարարում է Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատար Զարե Սինանյանը։ Միացյալ Նահանգների ներգաղթի եւ մաքսային ծառայությունը զեկույցներ է հրապարակել, որում ասվում է, որ ապօրինի ներգաղթյալներին ուղղված նախագահ Դոնալդ Թրամփի քաղաքականության համաձայն Հայաստանի Հանրապետության առնվազն 2808 քաղաքացի պետք է արտաքսվի։ Ըստ Սինանյանի, այս հարցով այլ կառույցներ են զբաղվում։ Արտաքսված քաղաքացիներն էլ չեն կարող Սփյուռքի մաս համարվել, քանի որ Միացյալ Նահանգներում նրանք գտնվում են ապօրինաբար։ Հարկ է նշել, որ մտահոգությունները, շփոթմունքը եւ անորոշությունը ոչ միայն հայերի մոտ են, այլև շատ այլ ազգերի։ Անկամ պետական մակարդակում լինում են դեպքեր, երբ քաղաքական մակարդակով երկիրը դեմ է հանդիսանում արտաքսման նման քաղաքականությանը։ Հարկ է հիշել վերջերս Մեքսիկայի քայլը, երբ Մեքսիկան մերժեց Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի վարչակազմի խնդրանքը թույլ տալ ներգաղթյալներին արտաքսող Միացյալ Նահանգների ռազմական ինքնաթիռին վայրէջք կատարել իր երկրի տարածքում։ Ավելի վաղ Միացյալ Նահանգների ռազմական ինքնաթիռները առնվազն 2 նմանատիպ չվերթ են իրականացրել դեպի Գվատեմալա, յուրաքանչյուրը մոտ 80 անօրինական միգրանտներով։ Հեղինակավոր Washington Post-ի հաղորդմամբ Միացյալ Նահանգների իշխանությունները պատրաստվում են ել ավելի ուժեղացնել միգրացիոն վերահսկողությունը, նպատակ ունենալով 1 տարվա ընթացքում արտաքսել առնվազն 1 միլիոն ներգաղթյալի։ Թերթի տվյալներով ներկայումս Միացյալ Նահանգներում ապրում է ավելի քան 11 միլիոն անօրինական ներգաղթյալ։ Վերլուծաբանները իրենց հերթին նշում են, որ նման զանգվածային գործողությունները մեծ լարվածություն են առաջացնելու ինչպես ներգաղթի համակարգում, այնպես էլ քաղաքական դաշտում, առաջացնելով իրավական, տնտեսական եւ հումանիտար բազմաթիվ խնդիրներ։ Անկախ ամեն ինչից, անկախ դժվարություններից մի շարք մարդիկ դեռ հավատում են, որ հնարավոր է հայտնվել այնտեղ եւ կառուցել իրենց երազանքը։ Ռաֆայել Վնասականյան, Միացյալ Նահանգներ Մեքսիկա սահմանից, հատուկ Նոր Հայաստան հեռուստաընկերության համար։ Առաջիկայում միջազգային լրահոսն է։ Թուրքիայի արտգործնախարար Հական Ֆիդանը մայիսի 25-ից 27-ը կայցելի Ռուսաստան։ Այս մասին ճեպազրույցում ասել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Նա մանրամասնել է, որ Ֆիդանը բանակցություններ կվարի Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի հետ։ Արտաքին քաղաքականության գերատեսչությունների ղեկավարները մտքեր կփոխանակեն տարածաշրջանային խնդիրների շուրջ, շեշտը դնելով Սիրիայում, Լիբիայում, Անդրկովկասում եւ Սևծովյան տարածաշրջանում տիրող իրավիճակի վրա, նշել է Զախարովան։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը մեկնել է Հունգարիա։ Մայիսի 20-ին մայրաքաղաք Բուդապեշտում նեղ կազմով հանդիպում է տեղի ունեցել Ալիևի եւ Հունգարիայի վարչապետ Վիկտոր Օրբանի միջև։ Ալիևի այցի նպատակները եւ այլ մանրամասներ չեն հաղորդվում։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ հեռախոսազրույցից հետո ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտնել է, որ չի խստացնում Ռուսաստանի դեմ պատժամիջոցները, որպեսզի չխոչընդոտի ռուս-ուկրաինական հակամարտության կարգավորմանը։ Ես կարծում եմ, կա ինչ-որ բան անելու հնարավորություն, եւ եթե ընդլայնենք պատժամիջոցները, ապա կարելի է ամեն բան շատ ավելի վատ թարացնել, բացատրել է Թրամփը։ Թրամփը նաև նշել է, որ իր համոզմամբ Պուտինը խաղաղություն է ցանկանում։ Իր հերթին Ռուսաստանի նախագահի օգնական Յուրի
Ուշակովը լրագրողներին հայտնել է, որ Մոսկվայի նկատմամբ նոր պատժամիջոցների հարցը քննարկվել է նախագահների միջև հեռախոսազրույցի ժամանակ։ Ուկրաինան զորքերը դուրս չի բերի իր տարածքներից, հայտարարել է երկրի նախագահ Վլադիմիր Զելենսկին Դոնալդ Թրամփի եւ Վլադիմիր Պուտինի հեռախոսազրույցից հետո։ Եթե Ռուսաստանը պայմաններ է դնում մեր զորքերը մեր հողից դուրս բերելու համար, դա նշանակում է, որ նրանք չեն ցանկանում, որ պատերազմն ավարտվի, քանի որ նրանք հստակ հասկանում են, որ Ուկրաինան դա չի անի, ասել է Զելենսկին։ Նրա խոսքով իր սահմանադրական պարտականությունն է շարունակել երկրի պաշտպանությունը։ Ուկրաինայի նախագահը նաև նշել է, որ Թրամփը հայտարարել է, որ Ռուսաստանը պատրաստ է փոխզիջումների։ Սպիտակ տան ղեկավարի համար ամենակարևորն այն է, որ Կիևն ու Մոսկվան սկսեն ուղիղ բանակցություններ։ Միևնույն ժամանակ ինքը Զելենսկին կցանկանար տեսնել հրադադարը որպես պատերազմի ավարտի առաջին քայլ, քանի որ այդ կերպ ռուսները կարող են իրական պատրաստակամություն դրսևորել խաղաղ կարգավորման համար։ Զելենսկու խոսքով Կիևը սպասում է հուշագրի ռուսական տարբերակին, որի ստորագրման հարցը Թրամփը քննարկել է Պուտինի հետ։ Եվրոպական միության արտաքին գործերի եւ անվտանգության քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Կայա Կալասը հայտնել է, որ Բրյուսելում հավաքված նախարարները համաձայնության են եկել Սիրիայի նկատմամբ տնտեսական պատժամիջոցները վերացնելու վերաբերյալ։ Սիրիայի դեմ պատժամիջոցները խստացվել են 2011 թվականին քաղաքացիական պատերազմից հետո։ Խստացումը ներառում է արգելքներ էներգետիկ եւ ֆինանսական ոլորտներում, բարձրաստիճան պաշտոնյաների ակտիվների սառեցում եւ Սիրիայի հետ բիզնես անելու արգելք։ Հունգարիայի խորհրդարանը այսօր կայացած նիստում կողմ է արտահայտվել միջազգային քրեական դատարանից երկրի դուրս գալուն։ Օրինագծին կողմ է քվեարկել 134 падգամավոր դեմ 37, եւս 7 ձեռնպահ է մնացել։ Օրինագծի հիմնավորման մեջ արտաքին գործերի եւ արտաքին տնտեսական կապերի նախարար Պետր Սիարտոն, որը փաստաթուղթը ներկայացրել էր խորհրդարան, նշել է, որ Հունգարիան կտրականապես մերժում է միջազգային կազմակերպությունների եւ հատկապես քրեական դատարանների օգտագործումը քաղաքական նպատակներով եւ հիշեցրել, որ միջազգային քրեական դատարանի Հռոմի ստատուտը չի հրապարակվել Հունգարիայի կողմից, հետեւաբար չի դարձել Հունգարիայի ազգային իրավունքի մաս։ Ապրիլի սկզբին Հունգարիայի վարչապետ Վիկտոր Օրբանը Իսրայելի վարչապետի Բուդապեշտ կատարած այցի ժամանակ հայտնել էր, որ իր երկիրը որոշում է ընդունել դուրս գալ միջազգային քրեական դատարանից, քանի որ կարծում է, թե վերջին տարիներին կազմակերպությունը անկողմնակալից վերածվել է քաղաքականի։ Իսրայելը եւ ՄԱԿ-ը հայտարարել են, որ օգնություն տրամադրող առաջին բեռնատարները մտել են Գազա գրեթե 3 ամիս Իսրայելի կողմից սննդի, դեղորայքի եւ այլ մատակարարումների շրջափակումից հետո։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի հումանիտար հարցերով տեղակալ եւ արտակարգ օգնության համակարգող Թոմ Ֆլետչերը հայտնել է, որ 11 շաբաթ տևած լիակատար շրջափակումից հետո Իսրայելը թույլատրել է օգնություն տեղափոխող 9 բեռնատարների Քերեմ Շալոմ անցակետով մուտք գործել դեպի Գազա։ Սննդի անվտանգության մասնագետները վերջին շրջանում զգուշացրել էին Գազայում սովի մասին։ Վերջին հրադադարի ժամանակ հումանիտար օգնությամբ օրական մոտ 600 բեռնատար էր մուտք գործում Գազա։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն հայտարարել է, որ Գազայի նվազագույն օգնությունը վերսկսելու իր որոշումը կայացվել է այն բանից հետո, երբ դաշնակիցները հայտարարել են, որ չեն կարող աջակցել Իսրայելի նոր ռազմական հարձակմանը, եթե Պաղեստինյան տարածքում սովի տեսարաններ լինեն։ Իսրայելի կողմից առաջին բեռնատարների Գազա մուտք գործելու մասին հայտարարությունից կարճ ժամանակ անց Մեծ Բրիտանիան, Ֆրանսիան եւ Կանադան հանդես են եկել կտրուկ համատեղ հայտարարությամբ, օգնությունը որակելով լիովին անբավարար։ Այս ամենին զուգահեռ Գազայի առողջապահական մարմինները հայտնել են, որ մայիսի 20-ի լուսաբացից ի վեր 67 պաղեստինցի է զոհվել Գազայի մի շարք տարածքներում իսրայելական ռմբակոծությունների հետևանքով։ Մարմարիկում մայիսի 4-ին անհետ կորած երկուամյա Տիգրանի որոնումները շարունակվում են։ Բոլոր վարկածներն ու տեղեկությունները ստուգվում են, նույնիսկ անհավանականները, հայտնել են ներքին գործերի նախարարությունից։ Գետում փրկարարների ներգրավվածությամբ իրականացվում են որոնողական աշխատանքներ։ Կիրառվել են անօդաչուներ եւ փրկարար նավակներ, աշխատում են կինոլոգիական ծառայության աշխատակիցներ, մինչ այսօր որոնումներ են իրականացնում ջրասուզակները։ Երեխայի անհետացման փաստի առթիվ նախաձեռնվել է քրեական վարույթ։ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված 438 ուսուցիչ գործուղվել է մարզեր կառավարության աջակցության ծրագրով։ Մանրամասները տեսանյութում։
Բարև ձեզ։ 25 տարի Լիլիա Հարությունյանն իր աշակերտներին բարևել, նրանցից շուտ դասարան է մտել Մարտունու շրջանի Թաղավարտ գյուղում։ 2 տարի է սակայն թեպետ առաքելությունը նույնն է, բայց հարկադրաբար աշխատանքային ու բնակության հասցեն է փոխվել։ Բռնի տեղահանությունից հետո մի կարճ ընթացք, ընտանիքով Հրազդանում են ապրել, հետո Երևանում, վերին պտղնի միջնակարգ դպրոցում գործ գտնելուց հետո արդեն հաստատվել են Հարևան Աբովյանում։ Շատ բարդ էր, սկզբում մտածում էի դպրոց մտնեմ, չմտնեմ, բայց շատ սիրելով երեխեքին եւ դպրոցում շատ ջերմ են ընդունել մեզ։ Եվ այդ առումով մենք սիրով աշխատում ենք այս դպրոցում։ Բարդ շրջանում հոգեբանական ծանր դրությունը հաղթահարելուց բացի պետք էր նաև ընտանիքի համար ֆինանսական հարցերը լուծել։ Ճիշտ ժամանակին էր Լեռնային Ղարաբաղից բռնի տեղանված ուսուցիչների աշխատանքի անցնելու պետական աջակցության ծրագիրը։ Գործը ընդունվեց արտոնյալ պայմաններով, առանց մրցույթի, գործուղման կարգի համաձայն ստացավ լրավճար։ Արդեն 1 տարի է նաև կամավոր ատեստավորումն անցած ուսուցիչ է։ Մտածեցի դիմեմ էլի ինչ կլինի, չանցնեմ, հիմա էլ հաջորդ տարի կդիմեմ, փաստորեն անցա։ Հենց առաջին տարում անցա 75%-ով բավականին բարձրացել է աշխատավարձս։ Այս օգոստոսին գործուղման ժամկետը լրանում է, որոշել է նորից անցնելու է ատեստավորում ցուցանիշն ու եկամուտը ավելացնելու համար։ Նաև մասնակցելու է մրցույթին, որ շարունակի աշխատանքը հենց վերին պտղնիում։ Մեր ուսուցչական անձնակազմը 20-ն է, որից 3-ը Արցախից տեղահանված ուսուցիչներ են։ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված 438 ուսուցիչ է աջակցության ծրագրով աշխատանք գտել Հայաստանի տարբեր դպրոցներում։ Ուսուցիչների հետ պայմանագիրը 2 տարով է կնքվել եւ իրենք 30% հավելավճար ունենալու հնարավորություն ունեն։ Սյունիքի ու Վայոց ձորի բոլոր դպրոցներում, Տավուշի, Գեղարքունիքի որոշ համայնքներում աշխատող ուսուցիչներն էլ այս ծրագրով բացի հավելավճարից ստանում են նաև 50,000 դրամ լրավճար։ Նաև արտոնյալ այս պայմանները օգնեցին, որ տեղահանված ուսուցիչների ընտանիքները կողմնորոշվեն ու մշտական բնակության հասցեներ գտնեն։ Կային ավելի պատրաստված ուսուցիչներ, կային ոչ այնքան պատրաստ ուսուցիչներ, բայց մենք այդ փուլում աջակցության ծրագրով ընդունված ուսուցիչների համար վերապատրաստման դասընթացներ կազմակերպեցինք չափորոշիչին, կրթական համակարգի փոփոխություններին, ծրագրային փոփոխություններին ծանոթացնելու նպատակով հենց սկզբնական փուլում։ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված ուսուցիչներից 20-ն արդեն կամավոր ատեստավորվել է։ Բարձրատրվում են բարձր դրույքաչափով, ստանում են լրավճարներ։ Բոլոր ուսուցիչներն էլ կարող են դիմել Հայաստանում գործող հրախուսման մյուս բոլոր ծրագրերին։ Տարակարգ, ԲՏՃՄ ուղղություններով դասավանդողների համար լրավճարներ եւ եկամուտը այդ հնարավորություններով էլ ավելացնեն։ Եվ վերջում եղանակի մասին հանրապետության տարածքում վաղը կեսօրից հետո առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ։ Մայիսի 22-ից 23-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանն էապես չի փոխվի։ Այսօր այսքանն էր, մնացեք խաղաղությամբ։